Етерум CBC FM Норсунер Тогаркомна Хусапоумота и Нигер Джамала. Кыргызстан Маракаг Бишкек Умтагы Юнесел Турка Компетиционери Касмакер Пачан Антам Еркарнари Гакаварнари Тасме Георга Гатнажови Маснак Сокпетуционери Евкараварчинари Гакаварнари Бош Баштонакан Антрека Мичо Царвана Маснак Саленай Вадарбечен Харапетчан Нахага Илхам Алиева. Ноембер 6 Адарбечени Херустата Юстяни в радио Иорне. Сыртан шнур хаворумем Херустата Юстяни в радио Ашхатаки Снари Мастан Итакан Тони Артев. Айсмасиник социалакан Санцом Грели Адарбечени Нахагай Укнакан. Нахагай Ашхатака Змяртахен Хакакан Чамбажни Хайкавар Хикмет Аджиева. Азарин Арксан Вестовакани Ноембер 6 Адарбечени Нарачинан Камсквес радио Хаортон Нари Херарзакума. Бак Верустата Сайн Студия Нарачинан Кам Етер Дурсиекав Хазарин Хар и Сун Вестовакани Петр Вайтас Начорсин Менгтестумен Крайд Радио Алекнари Канаки Ач Верчин Жиджаном Норгеруста Алекнари Хайдгала Евдадрака Митоми Асвами Хикмет Хачеви Грарман Меч. Русастану Адарбечени Десван Рахман Мустафаев шнуракалтюни хайтнел Русастани Нахага Владимир Путинин Бакфе Веревани Мечев Хаагурсон Татин Русакан Когмя Актив Аджакутян Хамар. Ескузена Емир Хлагитюни Айтнал Русастани Даршунсян Нахага Владимир Путинин Русакан Когмис Наман Актив Аджакутюнка Хаагурсон Татин. Ескунур Хаворелем Русастани Даршунсюнем Хаястани Десван Гурген Арсеньянин Паштону Станснелу Капакутям. Устимен Нрахет Айспес Асас Каруцуакан Харабиорсунер Капах Паннек Москвайо Масаре Диванагета, Аватар Магрери Хазман Арауксян Шаманакворо Херарзак Вели Арачин Аликов. Русастани Нахага Владимир Путин Аватар Магрери Хазман Арауксян Шаманакаса Лево Русастана Мининчануме Хайдарбеченакан Храбиорсунер Кархорилуев Ереванию Бакфимичев Хаутян Паймнагри Сурагарман Хамар. Кокасим Ахмедакан Риварчусян Нахага, Шейхул Ислам Алашукюр Пашазаде Нарачаркеле, Макекли Майгагатнажови Шаджанакнурум, Кронакан Рашнорстори, Муштакан Хорт Атвакан Хорур Стецел, Айсарачарка Нареле Бакфун, Коксанни Шаджанакнурум, Амашхарайн Кроннера, Ханун Канач Молураки, Кронакан Рашнорстори Глобал Гагатнажову Мирелуйтум, Накочи Арил Булор, Кронакан Рашнорстори Наджакселайс Нахадзернутяна, Ханун Ашхари Паркутян Ева Пагай. Менгнаева Джакцуми, Копи Шаджанакнурум Стецел, Муштакан Кронакан Рашнортнари, Хортатвакан Хорорт, Копинистери Мичевен Качамнакатвацум, Хорорта Карога Ираканаснел, Анраин Нашанакутян Ашнавец Рагреранскаснел, Картакан Мичо Царумнер, Кронье, Бнапахпанакан Этика и Темаеве, Патрасалам, Патасхан Граканцион Аселена. Руно-американ Хамалсаран Румыния Рачатар Хамалсаран Ресмек Вортых Соворуми 5000 русанов Казмакерпеле Кулор Сыган Коп Кстанин Нахадзер Мусунери Марта Гравернер Ханун Канача Пагаи Адарбечени Нахагаусян Нерко Темаев. Мичусарма Казмакерпелен Румыния им Адарбечени Деспанатурни Ев Руно-американ Хамалсарана. Мичусарма Намаснакселен Хамалсаран Иге Каварутюна Румыния Йогаин Кентрон Наринер Каютишнер Хамалсаранум Соворогу Тарьер Креев Дегаци Усанохтер. Хамалсаран Ректор Профессор Костел Негричеван Нашели Хамалсаранум Тегунецог Мичосарман Каревурцюну Ворону Вервация Копкстанином Адарбечени Нахагаутяна. Нангацели Академия Канхаманке Петакан Карусенели Миче Верхостян Каревурцюна. Инчпеснаев Хосел Шаджака Мичавари Пашванцяна Евклимаев Попохтян Дэмпай Карин Вервац Гитакан Нахагацарум Хамалсаранем Аснакутян Масен. Авартвелен Адарбечени Збосаши Руцян Петакан Гурсакалутян Аджакутян Манскасфо Гарабаги Варивелен Зангезури Тантесакан Шаджанару Збосаши Джайн Нур Збосаварнари Патрасмандасын Таснар Усуцум Бакасазыр Тесакаим Гурсакал Масарис Еванскасвели Адарбечени Збосаварнари Асоциации Когмис Збосаши Джайн Збосаварнари Асоциации Хамашхараим Федерации Когмис Сахманвас Чапанишнари Химамвра Дасын Таснарын Гыркали Амписи Теманар Иншписикен Гарабаги Патмутюн Ногу Шарзанары Збосавари Маснагедуцян Масин Тегатвуцюн Збосавари Мичезгани Техникакан Канунары Экскурсион Ертугу Казмумы Евнер Каяцума Туристакан Варериев Объектнари Чишны Карагуруцюна Харсарин Чиш Патасханылы Збосаши Рекнериев Маснарапес Хоцели Хамбери Мартканцет Варвелу Канунары. Адарбечени автомобиль Анчана Парайм Петакан Гурсакалутюну Сксали Тертер Агдари Авто Чанапари Шинарарутюна. Ичпе сайтан Лен Петакан Гурсакалутюнис Нахагасов Чанапари Еркарутюну Каказми Ксан Чорсу Ерку Километр Исланутюну Таснинг Метр. Еркше Чанапара Хампатасхануме Еркрор Техникакан Категориейн. Дуклас Эцик CBC FM Лорири Тогаркум Хедивек Мир Лорири Хаджор Тогаркум Нарин. Искажем Яганахи Масин.
Հավաքվում եւ ապշրոնե թերակղզում սպասում է փոփոխական անպամատություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Սակայն գիշերը եւ երեկոյան թերակղզով որոշ հատվածներում կդիտվի կարճ ատևանձրև։ Քամին հյուսիսարյում Մատյանոթի Ջերմաշչյանը գիշերը կկազմի 6-ից 3-ը 11-14 աստիճան տաքության։ Ադրբեջանի որոշ մարզերում կդիտվի անձրևոտ եղանակ։ Լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյանտեսկով։ Մատի Ջերմաշչյանը գիշերը կկազմի 4-ից 3-ը 10-15 աստիճան տաքություն։ Լեռնային գիշերը 0-5 աստիճան ցուրտ, 3-ը 3 աստիճան սրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-13, Աղնաում, Ֆիզոլիում 11-17, Ջեբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 12-17, Լաչինում և Քելվաճարում 3 աստիճան սրտից մինչև 11 աստիճան տաքություն։ Արյուրերկու ու յոթ FM Եթերում CBC FM ռադիոկայանի հայկական ծառայությունն է։ Շարունակում ենք մեր հաղորդումները։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Գյուլնար Ղարաբաղլու հայաստանյան իրողություններին նվիրված հաղորդաշարը։ Հայաստանում գրքերը չեն հանդարտվում, բողոքի ակցիաները հաջորդում են մեկը մյուսին։ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի դեսպանատների, ինչպես նաև ՄԱԿ-ի տեղական գրասենյակի առջև, օրերս բողոքի ակցիան անցկացրել Երևանի մի խումբ բնակիչներ։ Ցուցարները իբր թե մտահոգություն են հայտնել Ղարաբաղյան անջատողականների առաջնորդների ճակատագրերի վերաբերյալ։ Խոսքը նախորդ տարվա սեպտեմբերին Բաքվի բանտում հայտնված մարդկանց մասին է, ովքեր բազմաթիվ հանցագործություններ են իրականացրել ադրբեջանական տարածքներում։ Հայ ռևանշիստերի կարծիքով Բաքվում անցկացվելի COP29 համաժողովի ժամանակ համաշխարհային առաջնորդները պետք է մի կողմ դնեն կլիմայի փոփոխության գլոբալ խնդիրների քննարկումը և կենտրոնանան ձերբակալված անջատողականների հարցի լուծման վրա։ Հայ ռևանշիստերին ինչպես միշտ գլխավորում է սկանդալային վայ քահանա Բագրատ Գալստանյանը, ինչպես տեսնում ենք ակցիայի մասնակիցների շարքերը օրեցօր քչանում են։ Ես կարծում եմ, որ սկսվել է Բագրատ Գալստանյանի, այսպես ասենք, որպես քաղաքական պրոյեկտի լիկվիդացիայի գործընթացը, և այս ամբողջ 6 ամիսների ժամանակահատվածը գործընթացների ցույց տվեց, որ Բագրատ Գալստանյանի առաջնորդած շարժումը մարել է և ըստ էության իր որևէ նպատակին չի հասել, և հետևաբար նրանք, ովքեր կազմակերպել են այս ամենը, այն հիմնական կազմակերպիչները, փորձում են այլևս դուրս մղել Բագրատ Գալստանյանին այս գործընթացներից, որպեսզի ասպարեզ բերեն մեկ այլ գործող անձի, և Բագրատ Գալստանյանի հետ, այո, կա կոնսենսուս, միգուցե, որ նաև քաղաքական թատերաբեմից դուրս մղվեն նաև նախկին երկու նախագահները, քանի որ ըստ էության այս շարժումը, որքան էլ Բագրատ Գալստանյանը հայտարարում է, որ սա իր անձնական նախաձեռնությունն է, այնուամենայնիվ հենց սկզբից մենք ասում էինք, որ այս շարժման հիմնական շահառուները, կազմակերպիչները Հայաստանում առնվազն դա նախկին երկու նախագահներն են, և դա բավականին ակնհայտ էր նաև այն հանգամանքով, որ այդ նախկին երկու նախագահների քաղաքական թիմերը ուղիղ ներգրաված էին այս գործընթացում, և հիմա կարծեք թե դրսի հիմնական խաղացողը, ով հիմնական այսպես կազմակերպիչն է այս գործընթացների, հանգել է կարծում եմ այն եզրահանգման, որ այն եզրակացության, որ նախկին երկու նախագահները իրենց ռեսուրսներով և իրենց քաղաքական կապիտալով այլևս չեն կարողանում գեներացնել Հայաստանում ընդդիմադիր հանրային զանգված, և հետևաբար նրանք փորձում են փոխել հիմնական խաղացողներին, և որպես առաջին քայլ սլակները պետք է ուղղեն Բագրատ Գալստանյանին, և այս առումով նաև բնականաբար ամենահարմար, ուրեմն թեկնածունով կհայտարարի այդ մասին, դա եկեղեցին է, քանի որ նաև հեղինակության առումով պետք է ինչ-որ հավասարազոր, ինչ-որ
կարույց կամ անձ այդ մասին խոսի, որպիսի հանրության մոտ ավելի տպավորիչ եւ համոզիչ լինի։ Սա գործընթաց է, որը նախաձեռնվել է եւ ընդ որում սա արվում է բավականին արագ տեմպերով, արվում է որպիսի այս շարժումը կամ Բագրատ Գալստանյանի ղեկավարմամբ այդ գործընթացը դուրս մղվի քաղաքական դաշտից հնարավորինս շուտ եւ քաղաքական դաշտ ներմուծվի մեկ այլ առաջնորդ, որը կփորձի այլևս չասոցացվել նախկին նախագահների եւ նաեւ ինչու ոչ եկեղեցու հետ, այստեղ եկեղեցին ըստ էության առերևույթ կփորձի չեզոք դիտորդի դերում լինել, չնայած խորքային առումով մեծ աջակցություն կցուցաբերի այն նոր քաղաքական առաջնորդին, որը կգա առաջիկայում թատերավում։ Քաղաքագետ Էդգար Արաքելյանի կարծիքով վարչապետ Նիկոլ Փաշինյանին տապալելու հարցում հատկապես շագրգրված է Ռուսաստանը։ Մոսկվան ձգտում է իշխանության բերել այնպիսի մարդու, որը հավատարիմ կլինի Կրեմլին։ Ռուսաստանի մաքսիմումը Հայաստանում դա բնականաբար իշխանապողություն անելն է եւ Հայաստանում բերել այնպիսի մարդու, որը լոյալ կլինի Ռուսաստանին, առնվազն այն կարգավիճակով, ինչ որ եղել են նախկին նախագահների պարագայում, եւ Ռուսաստանի աշխարհակաղակական մաքսիմումը Հայաստանի հետ կապված, դա բնականաբար Հայաստանի ռուս-բելարուսական միութենական պետության անդամ դարձնելն է եւ Սյունիքով միջանցք ստանալն է, իսկ ավելի միջնաժամկետ կամ ավելի հերո հերանկարում Հայաստանի ինքնիշխանության ամբողջությամբ վերացումն է եւ որպես Ռուսաստանի սուբյեկտի կարգավիճակի տրամադրումն է, այսինքն գուբերնիայի կարգավիճակի, եւ այսօրվա քաղաքական դաշտի, ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչները այդ մասին բացի խոսել են, այդ մասին չեն թաքցրել իրենց ցանկությունները, որ այո, իրենք առնվազն դեմ չեն, որպեսզի Հայաստանը դառնա ռուս-բելարուսական միութենական պետության անդամ։ Ըստ հայկական լրատվամիջոցների, օրերս Բագրատ Գալստանյանը մեկնել է Ռուսաստան։ Քաղաքացիները նրան նկատել եւ լուսանկարել են Մոսկվայի Շերեմետովո օդանավակայանում։ Էդգար Արաքելյանի կարծիքով այցի նպատակը իրականում ոչ այնքան բուժումն է, որքան Ռուսաստանի դաշնության որոշ շրջանակների հետ հանդիպումները։ Արաքելյանը եւս չէր բացառել, որ Գալստանյանը իրականում Կրեմլ է գնացել։ 102.7 FM